մենք գործ ունենք առերևույթ ֆինանսական չարաշահումների հետ, հա, որ պետությանը կոնկրետ հասցնում է շատ լուրջ, մեծ ֆինանսական վնաս։ Երկրորդը դա կոռուպցիան է, որ մամուլում 18 թվականից սկսած շատ լրատվամիջոցներ շատ կոռուպցիոն դրսևորումների մասին խոսել են, բայց չգիտես ինչի դատախազությունը լռել է, ես խնդրել եմ իրավական գնահատական տալ այդ թեմայի։ Ու երրորդ ամենակարևոր իմ կարծիքով թեմաներից մեկը դա քաղաքացիների, խաղերի մասնակիցների անձնական տվյալների պաշտպանությունն է, հա, որ այդ ընկերությունները անում են ամեն ինչ, ինչ ուզում են։ Մենք տեսնում ենք մենակ այսբերգի գլուխը, բայց ինչ կա դրա տակ թաքնված, շատ դեպքում չենք տեսնում։ Ու այս մասով, նու ասեմ, մոտ 40 օր է դատախազությունը ուղարկել է գործը քրեական ոստիկանության գլխավոր վարչություն ուսումնասիրություններ կատարելու համար։